Երկար, շատ երկար չէ։ Եկեք քայլելով, էլի։ Քայլելով, ավելի։ Շատ կարճ ասեմ, էլի, 2018-ին, երբ որ ձեզ ձերբակալում էին, Հա։ Ինձ էլ շատ մոտ էի կանգնած, ձեռքս ջարդել էին։ Լուրջ։ Այո։ Ես ձեռքս ջարդած էլ ձեր գալիս էի ձեր թղթերին։ Սա ասում նրա համար, որովհետև հավատում էի ձեզ ու ձեր իշխանությանը։ Հիմա այդ պահ զգում էի, որ պետք է իշխանությունը հեռանար։ Հիմա նույնը ձեզ եմ ուզում ասեմ։ Սա ուզում հասկանաք, որ սրտանց եմ ասում, որովհետև Հայաստանի համար եմ անհանգստանում։ Տեսեք։ Ձեր օրվա, ես երբ վերջացնեմ, գիտեմ ձեր սա դիրքորոշումները։ Դուք հանձնել եք Արցախը։ Ես գիտեմ շատերին հաճելի չի լինի լսելը։ Դուք 5000 տղաների մահվան առաջին Այդ 5000 թիվը որտեղից։ Թեկուզ Որտեղից 5000 թիվը։ Միգուցե թիվն է 5000 թիվը որտեղից։ Որտեղից 5000 թիվը։ Հրապարակած թվերն են։ Մենք թիվ չեք, ես ասում եմ, նրանք ովքեր դուք այդ ստահակների խո բառապաշարն եք վերցնում, ձեզ քիչ հա, հա զոհերի թիվը, մի հատ է 5000 թիվը։ Ես ձեզ այդ խոսա, դուք իրավունք չունեք, ուրեմն դուք իրավունք չունեք։ Չէ, քիչ չի։ Այդ զոհողությունների արդյունքում մենք պետություն ու անկախություն ենք ստացել։ Այո, ունենք։ Այո, ունենք։ Եվ դուք գիտեք, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Եվ այն, որ դուք եկել եք վարչապետի դիմաց կանգնել եք, այդ ասում եք, այդ նշանակում է, որ մենք պետություն ունենք, անկախություն ու ժողովրդավարություն, որովհետև եթե 15 տարի առաջ ասեիք, հիմա զուգարանում ձեզ զղկելով սպանում էին, այ հենց հիմա։ Դե ես դες թևս ջարդելու համար ասում նրա համար։ Հա, եւ իմիջիայլոց, դուք իրավունք ունեք գնալ ընտրական տեղամաս եւ ձեր դիրքորոշումը արտահայտել։ Գնա Հայաստանի, բայց ես գիտեմ ժողովրդի մի մեծ մասի կարծիքը նաև այդ մասը։ Ես գիտեմ, ես ինչի Չկա ագրեսիա, չկա Ներողություն, ձեր ազգանունը ի՞նչ է։ Արամ Գրիգորյան։ Պարոն Գրիգորյան, ես ինչի վրդովեցի, այդ 5000 թիվը մի ասեք։ 5000 չլինի, բայց ինչքան էլ լինի, քիչ չի։ Հիմա ես ասում եմ, մնացած հարցերի մասին մենք տասնյակ անգամ խոսել ենք։ Եվ Հայաստանը գիտեք, պետություն է նրանով, որ դուք կարաք գնաք ընտրական տեղամաս եւ քվեարկեք այնց ոնց ուզում եք։ Կարաք Այլևս եթե մեծամասնությունն է, ձեր ասելիքը ասեք, ներկայացրեք, գնացեք իշխանություն Եվ ձևավորեք։ Լսեք, եթե ժողովուրդը որոշի, որ ես պետքա գնամ, ես հլու հնազանդ պետքա գնամ։ Ամեն ասում եմ, ժողովրդի մի մասը, մի մասի կարծիքը, որը ձեզ շատ էլ ուրիշ բան են ասում, ես ուզում եմ նաև այս Ես գիտեմ, ես գիտեմ, որ այդ կարծիքն էլ կա, բայց 2000 մի րոպե։ Կարծիքը նաև ձևավորվում է այդ սուտ թվերի հիման վրա։ Ախր թվի քանակը չի։ Մարդկանց հիման վրա, ովքեր որ Ղարաբաղում պատերազմի ժամանակ չեն եղել, բայց իրենց պատմություններ են պատմում։ Պատերազմին ինչ եք արել։ Ինձ այդպես էլ չկանչեցին, ոչ մի բան։ Իսկ կներեք, իմ տղային էլ չեն կանչել, ինքը գնացել է։ Դուք որտեղ եք եղել։ Ես եղել եմ ստեղ։ Բա գնայիք, բա գնայիք, բա գնայիք։ Բա այդ ինչի մասին խոսում։ Եթե խոսում ենք դրա մասին, եթե ձեր ժամանակը շատ չխլեմ էլ։ Չէ, խլեք, բա իմ տղան գնացել է, իմ տղան ծառայությունը ավարտած ա եղել, ընդհանրապես իրան զորակոչ չէր հասնում։ Բա գնայիք։ Պետության ֆունկցիան այն չի եղել, որ ինքը կազմակերպել, այդ Ինքը կազմակերպել է, ինքը ասել է կամավորագրվեք, գնաք։ Բոլոր զինկոմիսարիատները բաց են եղել կամավորության համար։ Չեն զեկուցել, շատ վատ են աշխատել զինկոմիսարիատները։ Զեկուցել են, զեկուցել են։ Չեն ասել, թե ինչքան մարդ զեկուցել են։ Ուղղակի թիկունքում կանգնած սպասել է, ոչ մի բան։ Դուք սպասել եք, դուք դիմել սպասել եք, ինչին եք սպասել, որտեղ եք դիմել, բա այն գնացողները ո՞նց են գնացել։ Ով որ ուզեցել է գնա, գնացել է։ Ով որ ուզեցել է մնա, որ գասի 5000 վրա, ժողովրդի վրա եք դնում ձեր պետության բեռը, որը պիա Ես ժողովրդի վրա չեմ դնում։ Դրա համար չէ, սխալ չեք ասում, դրա համար հունիսի, ներողություն, մայիսի 28-ին կգաք։ Ես երբ որ այդ վիճակում 20 թվին ես եղել եմ 2 տարի, 2 տարի, 2 ամիս վարչապետ կամ 3 ամիս վարչապետ։ Ընդամենը։ Հիմա կգաք, մայիսի 28-ին կգաք, կտեսնեք բանակը որն է, բանակը ինչ է, բանակը ինչ սպառազինություն ունի եւ ինչ է նշանակում բանակը։ Դրանով ժողովրդի բանի ցավը կոտրելու եք։ Լսեք, դուք ինչ եք առաջարկում։ Ես ընդամենը ասում եմ, ես ինչ եք առաջարկում։ Միակ հույսս գիտեք որն է, ձեզ միակ, որ երբ որ դուք իշխանության չլինեք, ձեր ու ձեր թիմը կարող է տղամարդու պես կանգնի ու պատասխանի այն բոլոր հարցերին, որը հիմա Իսկ որ հարցեր ունեմ, ես չեմ պատասխանում։ Այն ժողովրդի դատարանի բանի։ Ինչ դատարան։ Ձեզ հաստատ հարցեր են, չէ, Արցախի կորստի համար։ Արցախի կորստի համար ինչ են հարցեր։ Չէ, երեխաների կորստի։ Ես ասում եմ Ղարաբաղի շարժումը թակարդ ա եղել մեզ համար, որի մեջ մենք մտել ենք, որի մեջ հարգանքով, դուք բայց ուրիշ բան եք ասում։ Այո, ես ուրիշ բան ասում եմ, դա նշանակում է, որ ես 2021-ին հազարներ, 2021-ին դուք ասում եք Արցախի դեօկուպացիա, Հադրութի դեօկուպացիա։ Լսեք, ինչ եղավ, պարոն Փաշինյան։ Հիմա ես ձեր գիտեք խնդիրը որն է, որ ես ձեր ասած բոլոր հարցերին հատ-հատ ժամերով, օրերով պատասխանել եմ ելույթներով, հոդվածներով, հարցազրույցներով։ Ձեր հիմա ձեր բարձրացած մի հարց չկա, որին ես պատասխան չեմ տվել։ Դուք պատասխանը ես ոնց հասկացել եմ, ու ընկերներն ոնց հասկացել են։ Դուք ձեր պատասխանը գիտեք որն եղել։ Դուք ասում եք ազգասիրությունից դրդված եմ դա արել։ Արդյոք դա հարիր է եղել ազգասիրությունից։ Միգուցե մեր նախկին ղեկավարներն էլ կարային նույն բանը ասեն, չէ՞։ Ում ով չէր ուզում այդպես բան ասել, նախկինում ղեկավար չեք Մի րոպե, սպասեք։ Նախկինում ղեկավար չեք որոշել ով ա լինելու ձեր ղեկավարը։ Ես դա դեռ չեմ էլ վիճում։ Դե բա ինչ եք, ձեր ուզածը ինչ է։ Բա ձեր վեճը։ Որ Ղարաբաղը կորցրել են, Ղարաբաղը կորցրած ենք եղել ի սկզբանե։ Մենք Հայաստանն ենք կորցնելիս եղել եւ ես երբ որ հասկացել եմ, որ Հայաստանը կորցնում ենք, իմ խնդիրն ա եղել Հայաստանը պահել եւ կայացնել որպես պետություն։ Եւ մենք Հայաստանը կայացրել եւ պահել ենք որպես պետություն։ Ապացույց, այսօր Հայաստանը միջազգային այնպիսի հեղինակություն ունի, որ իր պատմության ընթացքում չի ունեցել։ Երկու մի ամիս առաջ, մի ամիս չկա, 10 քանի օր առաջ, տեսաք ինչ տեղի ունեցավ։ Լավ էր թե լավ չէր։ Շատ լավ էր։ Լավ էր թե ձեզ աջակցություն չէր դա որպես։ Ես շատ լավ այդքան։ Ձեզ էր աջակցություն, ինչի էր ինձ աջակցություն։ Բա դուք Հայաստանը չեք։ Բա ձեզ ինչով աջակցություն չի։ Այդ սպառազինությունը, որ ձեռք ենք բերել, ինձ համար եմ ձեռք բերել։ Թոշակները, որ բարձրացրել եմ, ինձ ծնող ունեք դուք, քանի տարեկան է։ Մոտ օրես թոշակ է գնալ, մոտ Ասենք առողջության ապահովագրության համակարգից որ օգտվելու է վատ է, որ թոշակը բարձրանալու է։ Բայց բա էտա Ղարաբաղի շարժումով մեզ դրել են թակարդի մեջ, որ թոշակը չբարձրանանք, ասենք Ղարաբաղի համար, աշխատավարձ չբարձրացնենք, ասենք Ղարաբաղի համար, զինվորներին տանենք բանակ թալանեն, ասենք Ղարաբաղի համար։ Եվ ոչ, մանիպուլյացիան Ղարաբաղի հարցն ա եղել եւ մենք տրված ենք եղել այդ մանիպուլյացիաներ։ Եւ ես ուրախ եմ, մարդիկ ինձ ոնց են դիմավորում։ Շատերը կողմ են ձեզ, ես ոչ բան չեմ։ Շատերը կողմ են, գիտեք ինչի համար, որովհետեւ ես ի տարբերություն մյուսների դուխ եմ ունեցել այդ ճշմարտությանը նայել եւ այդ ճշմարտությանը բարձրաձայնեմ։ Ոչ թե հազար ներողություն էլի, ոչ վարչապետական բառապաշարի համար, չէ, չեմ ասի, չէ, ուրիշ ձեզ հետ կապված չէ, ոչ թե չքմեղացել եմ, այո, գիտեք ես ինչ եմ ասի Արցախ Հայաստան է եւ վերջ։ Որ ցավալի ինչի։ Բա որովհետեւ եթե Արցախը Հայաստան եւ վերջ չէր, այդ շարժումը ինչի համար էր եւ ինչի մասին էր։ Այդ տեղում ապրող ժողովրդի այդ տեղում, այդ լսի դուք Ղարաբաղում քանի անգամ եք եղել։ Ղարաբաղում ժողովուրդը չի ապրել, Ղարաբաղում ժողովուրդ եղել է Քոչարյան-Սերժական կլանի պատանդը, որ իրանք Ղարաբաղ, Ղարաբաղ անունը ասելով իշխանությունը Հայաստանում պահել։ Ղարաբաղի ժողովուրդը հիմա է ապրելու եւ Հայաստանում ապրելու, որտեղ տուն ա ունենալու, խաղաղություն ա ունենալու, աշխատանք ա ունենալու, սոցիալական երաշխիք ա ունենալու։ Ես հուսում եմ, որ տենց է կլինի։ Համոզված եղեք, որ տենց էլ կլինի։ Եկեք մեզ հետ քայլեք, շփվեք, տեսեք, որ տենց էլ կլինի։ Ավել պակասի համար է կներեք։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։